Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ինչ անում ես, չի պատճում, չէ՞։ Դու հանգիստ եղի, ես ինչ որ պետքա կամ։ Ուրեմն դու ուշադիր ես ընկնում, հենց չփլենց վերցիկին պատճեց, միանգամից նկարում ես, եղա։ Ջոնտակ դա։ Համարձում, ապեր շտատուպնեցում կանչեք, համարձում է ուշկը գնացել է։ Եսում նա։ Ասում եմ, կարողը հապավեն նայելի, հանացի համար առը։ Հարա ասա, դե նվիրել նվիրել էր, մի ատեմ ես նվիրել իրել այդ կծիմ։ Իմ սիրելի Վարոսին, Նիկայից։ Արդոտ։ Եխիկ մի հատ կոֆե տվեք, խմենք էլ։ Հասակ եփա։ Արդոտ։ Եխիկ ես դռները փակեք էլի, սկսենք անում։ Վարոս, փող չունեմ, գնացեք ուրիշից ուզեք։ Ունես։ Չունեմ։ Ոյ, ունես ապեր։ Ասում եմ չունեմ արա։ Դու արդեն ունես։ Էն էլ, շատ ունես։ Ասա տենանք ինչ մաղարիչ ես անելու, մի հատ լավ բան ասենք։ Արա ես էլ ասի կոֆե խմեմ թարմանամ, բանից պարզվա թարմանալու ուրիշ ձև է կա, հա։ Գնացեք շենքի հետև, հեսա գալիս եմ։ Ապեր, շենքի հետև չէ, շենքի դեմը։ Չհասկացար, ուզում եք սաղի աչքի առաջ այպանվեք։ Հա բա ոնց, որ սաղ տենան ասեն տեսեք Վարոսը ինչ ուժեղ տղա է։ Ուշկու։ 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 Չէ։ Հապեր ես չեմ ասկանում, դու ուրախ չես։ Չէ, ուրախ եմ, հապեր, ուրախ եմ։ Երը այս իշ հոգնել հոգնա կնելուց, մարդ մեկ իշ պնի հասկանալով կնի ենի։ Ես ինչ ես նայամ։ Նայամ եմ, թե ոնց են մարզվում, որ ես էլ սովորեմ։ Մեծ ես ինչ կա բունիքում ներկայիս վիճակի էդ, հա։ Դու համի պնի նայես հաղորդումներ, ինչպես ճիշտ սնվել հղի ժամանակ։ Էդ էլ եմ նայամ ուխում։ Ոչլ ես տղում պրեսը լինչ կուբիկները, բոթևերը ինչ հաստ են։ Հետ ես դզելը, հա։
պա մեջկը, մեջկը լինչ պինդա։ Ինչի հելելես շալակը, որ գիտես մեջկը պինդա։ Ինչի չերը, որ պինդա։ Չէ։ Այսուհետ դու նայում ես մենակ 2+ կինոներ, ու մեկ էլ օգտակար ինֆորմացիաներ ես կարդում հղիության մասին, եղավ։ Հապեր, ես հիմա չեմ ասկանում, դու ուրախ չես, որ կեզ մեկենային նվիրը։ Դե, ուրախը ուրախ եմ, աղպեր, բայց դե հիմա ում նվիրեն ավտո ուրախ չլնի։ Բայց դե ես իմ է։ Ինչ է ես իմ վարաս։ Դե ես իմ են, ես իմ, որ հիմա ասենք ես էտ ավտոն վերսեմ, պտի վերջում ամուստնամ Նիկայի հետ։ Ինչի դու չես ուզում Նիկայի հետ ամուսնանաս։ Մի ամիս առաջ ուզում էի։ Ինչի այդ մի ամսում Նիկան ծերացավ։ Բայց Նիկան լավ էլ աղջիկ ա, ձևեր մի չափի, հա։ Հա, լավը լավն ա, բան չունեմ ասելու, բայց դե լավ էլ ներվեր ա ուտում։ Բաս մի հատ մխոյն հարցնեմ, տեսնեմ կթողին է։ Մխո, ես ու Սոֆան կարանք այսօր քիքբոքսի մարդ գնանք նայենք։ Հա, Մխո։ Ինչի մամեսնյակը դա մասնակցում այդ մրցույթին։ Մխո, ինչ ես անկապ բաներ խոսում։ Օրինակ վարժը թողել ա, որ Սոֆան գնա։ Անուշի, եթե սեն շարունակիր, այսօր Իրիգվայան Մերյանն ա լինելու այդ քիքբոքսիքի մրցույթը, ու Սոֆան էլ կարագա քեզ բալետ անի։ Մխո, բայց ինչ վատն ես, թող գնամ էլի։ Իմիջայլոց, առաջի ռաունդի առաջի րոպեին նակաուտ ստացած լոշվելու ես գետին, ու Սոֆան էլ քեզ ուշքի ա բերելու։ Սոֆ, ես քեզ հետո կզանգեմ, լավ։ Ես չեմ հասկանում, թե ինչ ես դու իմ նկատմամբ տենց կոպիտ մխո։ Բա քիքբոքսինգը նուրբ էլ է։ Ես գնամ քնամ։ Որ Սոֆան ասես մեջ շալ վրա ակնում։ Վայ, բա ինքն էլ հակել էր, որ քեզ դուր գա։ Հայր մի սկսի։ Ոնց որ պահլևան լինի, չէ։ Ամեն դեպքում մի մորացի, որ իմ կինն ա։ Ասա դու չը մորանաս։ Հիմա ինչ գնամ, ասա մեջ շալ վրա թանի, ուրի շալ վրա հակի, կնեղանա։ Պետք ա նուրբ ասել, նուրբ։ Ոնց նուրբ։ Դե օրինակ գնա իրա հին շորերից ցույց տուր, ասա որ ես ավելի շատ ա իրան սազում։ Քանի կար իմ շորերն էր ակնում, հիմա էլ պահլևանի շալվար ակնում։ Բա որ ասեցի պահլևանի շալվար դուրդ չեքա։ Դառը ճշմարտություն ա, իմա ուզեմ չուզեմ էդ ա։ Է, ախպեր ջան, ես մեկն էլ դու կվեկալ ես։ Ախպեր, արխային վեկալ, մենք ոչ մեկի բան չենք ասում։ Վեկալ մոմենտ չկա։ Հա, վեկալ բագաժնիկը փակեմ, վայ։ Լտես անացի խաթր ոնց է կոտրվում է տղեն։ Բա տենում ես ինչերի ա գնում։ Տոտես բաներ մի ասարա, չի տանի։ Դե կգաս կտանես։ Դո կատա կանում, վեկալ, վայ։ Քաջիկ, դու հիշում ես, չէ՞, գազելը, որ իրար հետ տենց դատարկեցինք, անացին ոնց ուրախացավ, սեղան գցեց, բան արեց, բա ոնց, ինքը շատ ա սիրում անող դնող տղեկին, հա։ Ախպեր, խոսքի մենք գիտենք ոնց ենք անում։ Բայց երևի ես ես մեքենան վերցնեմ, գիտեք։ Դո հա, բա ոնց, միանշանակ, առավոտ գործի գնալուց էլ չես սարի, մինչև մարշուտնին սպասես գա, բա ոնց, որ եկավ էլ չես մտածի, մարմինդ ոնց տեղավորես, տենց ինչ մախինացի անես, որ այդ 76 տեղանոց գազելուն տեղավորվես, հետո որ զորով մի կերպ էլ տեղավորվես, էլ հիրանի չես տա, որ շուտ տեղ հասնես, արդեն նորմալ։ Պրծար։ Հա, քեզով ասում Նիկա այդ պսակվի։ Վեկալ, քշի, վաղթը որ գաք ասես, էլ չեմ սիրում քեզ։ Հա, Նիկա։ Համբո։ Ես չեմ հասկանում, Վարոսը մինչև հիմա չի տեսել, որ իրա համար մեքենա եմ առել։ Դո տեսելա, ոչ չի տեսել, աշկի թայնել չի անել։
Արդեն խփել ա? Չէ, քշել ա։ Բա ինչի՞ չի զանգում։ Դե այ ցավը տանեմ, այն ինձ ուրախացած էր, 14-ը լրիվ խառնել ա իրար։ Ասում ա հենց Նիկային տենամ սաղսաղ ուտելու եմ։ Ես չգիտեմ, ձեր մոտ այդ ուտելու պահը ո՞նց է, ուտել բան կար։ Ինչ տիպի։ Կծելով։ Օ նո։ Բայց դոդոշն էլ ուզում էր գարկես կծելով ուտեր։ Լավ, ոչինչ, այդ դեպքում այդ թող մնա ամուսնությունից հետո։ Լսի հմբո, ես քո խոսածածից ոչ մի բան չեմ հասկանում։ Հիմա Վարոսը ուրախացավ թե չէ։ Սաղ աչքար է, սաղ չկա, ասածից բան չի, հասկանում ես, ասում ա։ Նիկա ջան, Վարոսը հլը չի իմանում քեզ ոնց առաջարկություն անի, դու ասում ես ուրախացավ։ Ուրեմն ավտոյի պատճառով պիտի ինձ ամուսնության առաջարկ անի։ Դե բա որ ես քեզ ասում եմ դոդոշա։ Սելաֆանները ծանր ծանր։ Սաղ էս տղին ա բերես դե։ Ես եմ Անուշիկի վրա բաներ մոգոնում, որ Նիհարի բան անի, հմի ինքն է իր մոմենտում ուզում ինձ բաներ հասկացրած ունի։ Յանին ես թուլ եմ, մսկուլ չկա վրեզ, բան ես կարքի էլի։ Դա ճիշտ ասում, գնա պարապի աղբեր։ Ինչ է խուսը։ Ինչ պարապի եմ սմբուլերը։ Հե, պարապի եմ, որ մեջքս դզվի հետա քո ուզածը, թե պարապի եմ, որ մախավիկ դառնամ։ Աղբեր, իշկանը պարապես մեկը չես դառնա։ Ոչ էլ կպարապեմ։ Ես չեմ հասկանում, աղբեր, դու ուզում ես Անուշիկը Նիհարի որ քո սրտով լինի, բայց դու չես ուզում նրանց անես, որ իրան գոհացնես, հետս ո՞նց է անում։ Հրե Սմբուլ, ես դու ես։ Հրե Ռուսաստան գնելու ձևը կարգին իսեն իր, գնացիր իգարի սիշտերեր, այ աղբինը։ Աղբեր, մարդ պիտի իր կնոջ համար հաճելի լինի, գինը իր մարդու համար պիտի հաճելի լինի։ Ու ոչ միայն հաճելել է։ Երևի նիշ չի, որ ես սինքի մեզ տեսքով իրը մրտը աջեմ, պրոստը ներվել ես է ուտում էլի։ Աղբեր, ինքը ներվրը տելի կարա ուտի, պրոստը խի ես գնացեկավ կայնավ է չլդուզրնելուտ վրա։ Ուրեմն էդ իրան դուր չի գալի, չէ։ Կամ էլ որ մի աղջիկն դուր գա էդ, այ աղբեր։ Երևի վշի ինչ եք ուզեցը, չի գրխանգարիր, գործ է անում իմը մեր։ Դու ես կանչել, աղբեր ես։ Սմբուլ, գնա թո գործ անեմ, այ ինչ ես ուզում։ Նին է ույց, ավը տանեմ, սխալ բան չեմ ասում։ Գիրի գունը կերևան։ Նովա, հապես։ Ես կոմերով ենք անցնում, ասենք ենք տենանք ո՞նց է մեր վարուժը։ Տո՞ւ։ Այ կարի, այ աղբեր, եկեք տես։ Հապես։ Ո՞նց եք նստեք։ Ջանի, լանի, հաստիր ուտենք։ Աղբեր, չէ, իսկականից համվրազենք, համել կուշտենք։ Ահա հասցնե։ Դո սոված չենք, ասում երկու բան խոսեն, գնանք աղբեր։ Վայ, այն ովքեր են եկել։ Վայ։ Բարև Ռշտուն ջան։ Բարև Ջանի ջան։ Բարև Մերը չի կարով տղա է։ Տնաշեններ կարը տունեմ էլի։ Տնաշեններ։ Ժանիք էլ մը ցեղան, քսի շնորհքը տղեկին ցույց տու։ Չէ, ընկեր, համ նոր ենք հացկերել, համ էլ գիտենք որ դու իսկականից արադաձեռն տղա ես, արա քայներ գու բարխոսանք էր տան։ Հենց իմ, ոնց համով, համով փիրոկներ թխեմ որ։ Ժան ջան, դու պարապի մեր ուշ անգամ անպայման գուդեմ։ Ես կդամ քնա։ Thank you.
Չանի արի ասի միջես ան դա քես այ կա Դա ախբեր էլ ինչ ես եկել ենք երկու բարխոսանք կերտան Քեսա գալիս Ուրեմն ես ինչ ես անում ջան Բարսանում ես վերը մեր նիջասինակի դեմը կանգնում ես հենց սոֆան դուրս գալիս բաղացնում ես չես թողում իշտ ներքև Էդ քեզ ուզում տղի կտենա սոֆային Ինչ հարցերս տալ Բավ է տղեկին հյուրասիրելու Ժանն ենք ասենք հյուրասիրի Սենյակ էլի։ Ինչի՞։ Երեխից մեկի վրա դուրս է տվել։ Արի մի հատ դես ինչ կարանք անենք։ Ա, ապեր։ Սոֆան ինչ նման ներքև։ Ես չեմ կարա իրան զբաղացնեմ։ Լավ։ Եկեք գնանք խոհանոց էլի։ Հələ նայեմ, որ վիզ դրած ուզում եմ հյուրասիրի։ Չէ, ուղղակի դի հարմար է։ Տղեկ ջան, նստեք հիմա կեփվիր։ Լավ։ Հա, ապեր։ Սոֆան էս այշնելու է ներքև հաց ուտի։ Ինչ չես կարան ենց անես, որ հետո այդ ամեն ինչ անի։ Չէ, վայ։ Լավ։ Ախպեր կարող է հարմար ժամանակ չեն եկել։ Չէ, ապեր, ասում բանչանենք ելեք մակրոդի մեր համար խմենք, հա։ Դու դրսում ցուրտ ա վարուր։ Ախպեր դերոքս է դուս էլին, կրովին էլին, բանըմ գիտ էլի։ Դո չէ չէ ոչի բանը չէ ախպեր ինչ պտինի։ Եթե չէ կուզում դուրսը կարան գնակ հյուրասենյակ։ Հա, հյուրասենյակում նստեք դրսում ծուրտա։ Չէ ժանաճան ժամանակ էլ չունենք արդեն։ Դե մի սկսեք։ Բարև։ Բարև։ Վարուշ մենք գնացինք։ Ապեր իրիկ վայան միտեք, դենց կգնանք իրա միտեք։ Ահա։ Գնացինք։ Առայժմ ախպեր։ Հելգնա վերևը քնի կմրսես։ Հա։ Ասմ եմ հելգնա վերև։ Թողքնա խո։ Կմրսես ասմ եմ։ Դորոմը կրկի տարալի մրս։ Ի։ Հանդշում եմ մխո։ Մերի եսքիս ունս կրգիմ։ Գիտես ոնց է ցավցնում կոշիկները սխմումը։ Ասա այդքան ուշ չկա մեջս, որ գրկեմ տանեմ։ Ու մեջ ուշ կա։ Քո։ Քունը մեն աղջիկների եմ գրկի։ Դրուստը սադիստավարի սխմում ես կոշիկները, չեմ կարում։ Դե ուրեմն ես տեղ կքնեմ։ Դե քնի է։ Գրկի հան վերև այդ աշկանարա։ Խմուրս պայծառարև։ Ինչ է ղով մխո։ Ապենակ, դու որ դեիր պարապում։ Դու ուզում ես պարապես։ Հատի կարելի էլի մը քիշի բզբզել։ Դե վաղը կգամ քեզ կվերցնեմ կգնանք ապեր, մենակ բանան էլի, սպորտային շոր էր տապշկաբան պատրաստի։ Արա բայց նայի են սմբուլիկի անգաճը չնգնի։ Ինչի,
Բարդերի չի ամեն ինչ իմանա, էլի։ Լսիլը, դու անցի գործի, հա։ Ես թող են մենա խոսը շպլերը։ Ինձ ա անում, գնա փոխվի, որ ընկերներիս մոտ խայտարակ չանես։ Պատկերացնում ես ան։ Սով կներես, բայց դու մեղավոր ես։ Օրինակ իմ դրսի ուտանշորը իրալից չեն տարբերվում։ Դե աղջիկը պետք է միշտ իրան հետևի, սիրուն հագնվի իր ամուսնու համար։ Ոչ թե մենակ տնից դուրս գալու սկսվի, հագնվի ու տնից դուրս գա, իսկ տանը ինչ քրճու փալաս ասես հագնի։ Ճիշտ է, հիմա մի քիչ չաղացել եմ, բայց մխոյ պահանջներին չեմ համապատասխանում, բայց ամեն դեպքում աշխատում եմ նենց անեմ, որ սիրուն լինեմ, գոհացնեմ իրան, փորձում եմ։ Սով պետք է փոխվեիր ու վարուժը դրանից իրան ավելի լավ կզգար, ինչի չփոխվեցիր։ Ես հիմա որ մի տեսակ ալարում ես, է։ Պատկերացնում եմ վարուժին ոնց ես խայտարակ արել իր անկերների մոտ։ Ուֆ, որտենց ես ասում, վաբշե եմ ներվայնանում։ Ախր ինքն էլ պետք է հասկանա, չէ՞ որ ես հղի եմ։ Սով ինձ ինչի հա թվում, որ իմ ու քո հղիությունը արդեն սաղին զզվացրել է։ Վերցրեցիր։ Ոչ թե նրա համար, որ ինձ ամենալու։ Ուղղակի որ որոշես ինձ սիրես, մեքենայի պատճառով չլինի։ Ինչ ես ակնհայտ։ Սուս։ Ոչ մի բան մի ասա։ Ինչ ճգուն որ ոդես է։ Հա։ Ոնց բարակեր ինձ թվաց թե վտա։ Երբ չէտ ու ցի գծածնես է դու։ Անպայման պետք է բարակը ասես, չէ՞։ Լավ մռի, բարի գիշեր։ Անուշիկ, ես փորը դա։ Չես գում որ ոդես է մխո։ Հա։ Դու էլ պակասոցի կծածը չես ասեմ իմանաս։ Դե որ կծեցիր այդ թույնը մի ձև պտի դուրս գար, չէ մեջիցս, ինքն էլ այդ ձևով դուրս է գավելի։ Կալաբուկ, կալաբուկ, ինչ ես նստի ծառի տակ։ Արա թե ասա այս կալաբուկի հեքիաթը ինչի մտքովս անցավ։ Ինչ է աղապը։ Հոգնած չէի կապեր։ Պատրաստվում էինք։ Հա։ Դե ուրեմ վաղը կխոսանք, բարի գիշեր ապեր։ Ի՞նչ գնա Լարա։ Մտ կասեք ինչ ա եղել։ Ասեմ թե թողեմ հաջորդ սերիա։ Թողնենք մյուս սերիա։ Բռնովիտես հաջորդ սերիայում քեզ ինչ եմ ասելու ապր։ Ծանոթացեք, երեխեք ջան, Ռիմանա, մի հատ հիասքանչ անձնավորություն։ Լավ էլ սիրուն տեղա։ Ես ասում եմ կուրսեցին է իրան, բերում ասում հաստատ սիրում ակեր։ Արա դու չես հասկանում, որ ես շոուն։ Քո համար է կազմակերպած։ Հանացին ինձ այդքան նամյոկ աներ, ես հիմա իրան տուն էի տարել։